շատ ուրախ եմ իհարկե, բայց հաստատ գիտեմ երեկվա դեպքի հետ կապված ես եկել։ Պապ, ինչ, ոչ էի թաքցնելու։ Լավ գիտես, որ ես այստեղ շրջապատս մեծ չի փոքրը։ Մեկ էլ չկիսվեի։ Բայց հավատա, մեկ-մեկ պիտի հետևես այդ փողոցի կանոններին։ Ինչ փողոցի կանոն։ Այսինքն, եթե կռիվան խուսափելա, պիտի առաջին արվածը դու անես։ Ուզում եմ շուտ անենք այն ինչ պլանավորել ենք ու այս պատմությանը վերջ տանք։ Այս ամեն ինչը շատ հեռու է գնում ու սկսում է ինձ անհանգստացնել։ Ինչ-որ բան ա եղել, հա՞։ Երեկ երեկոյան Վարդանն էր եկել Արամի հետ։ Լուրջ։